Արթան անցրաապարակում վառվել է Տիառնընդ առաջի կրակը, հայ առաքելական եկեղեցին այն տոնում է ամեն տարի փետրվարի 14-ին, Քրիստոսի Սուրբ Ծննդյան օրվանից 40 օր հետո։ Ավանդույթի համաձայն այն համարվում է 40 օրական Մանուկ Հիսուսին տաճարին ընծայաբերելու տոնը։ Հայ եկեղեցու կանոնի համաձայն տոնի նախորեին երեկոյան ժամերգությունից հետո կատարվում է նախատոնակ։ Այն ավետում է Տերունի տոնի սկիզբը։ Նախատոնակի արարողության ավարտին կատարվում է անդաստանի արարողություն, որի ընթացքում օրհնվում են աշխարի 4 ծագերը։ Եկեղեցու կանթեղներից վերցված կրակով վառվել են խարույկներ, իբրև Քրիստոսի լույսի խորհրդանիշ։ Մարդիկ խարույկի վրայով ցատկում են, հավատալով, որ դա նրանց հաջողություն կբերի։ Տիառնընդ առաջի պատարագից հետո հայ առաքելական եկեղեցիներում տեղի է ունենում նորապսակների օրհնության կարգ, իսկ տոնի արթիվ եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ։ Տիառնընդ առաջ, այսինքն Տիրոջ դենտ առաջ, չէ, երբ որ Հիսուսը մտնում է տաճար, տարպասները ինքնիսկիան պասում են, հրեաների մոտ սովորություն է եղել, որ այդ տարպասները փակ են եղել ու մենակ Աստծո կալստի ժամանակ է պետք պասվել, որ Հիսուսը մոտենում է տաճարին, տարպասները ինքնիսկիան պասում են, եւ քաղաքը մարդիկ արդեն տեսնելով, որ այնտեղ լույսերը վառվել են տաճարի, բոլորը շտապում են դեպի տաճար ու այդ կրակը, այդ լույսը, այդ խորհուրդը այդտեղից է։ Խորհուրդը նաեւ որ ուրախություն է, Տեր ընդեզ է։ Բոլորի ընտանիքներում տիա լույսը կրակը տանում են իրանց տները, ուրախ լույսն է Աստծու։ Թող բոլորի տունը ուրախություն եղնի, երջանկություն եղնի, հաջողությունը ուղեկից լինի ամբողջ տարում։ Չարուժերից տունը մաքրելու համար, ընտանիքին հաջողություն ու երջանկություն բերելու, հատկապես երիտասարդ նորապսակներին։